ձեր աշխատավարձերը չեն բարձրանա, որովհետև մեր երկրի վիճակը այդ վիճակը չի, որ ձեր աշխատավարձերը բարձրանան։ Ես հնարավորինս սկսեմ այդ հարաբերությունները, կաշխատեմ այնպես անել, որ դուք անընդհատ լարված լինեք ապրելու հոգսերի մեջ, որովհետև այդպես դուք լիարժեքորեն կգնահատեք, թե ինչ է նշանակում մի վերջո անկախությունը մարդու համար։ Thank you.
Thank you.
Let me hear, okay, see you back here.